Իմ արմատների աշխարհագրությունը բավականին լայն է ու շատ հետաքրքիր։ Պիտի սկսեմ մորս կողմից, սովորաբար հայրական տողմից են սկսում, բայց ես պիտի սկսեմ մայրական տողմից, որովհետև իմ հետագա ճակատագիրը, ամբողջ իմ գործունեությունը դրա հետ է կապված։ Մորական տողմս Էրզրումի նահանգից են, Կարնո նահանգից, Կարին քաղաքից 38 կիլոմետր դեպի Թորթում, ճանապարհի ձախ կողմում, փոքր բլրակի վրա, մինչև հիմա այդ գյուղը կա, Քզլքիլիս է։ Այդ գյուղից 1828 թվականի ռուս-թուրքական պատերազմի ժամանակ, երբ ամբողջ Էրզրումը տեղահանվեց, եկավ, հասավ, ծրվելով եկան, հիմնականում Ջավախքում, Ծալկայում, Ախալցխայում տեղավորվեցին, մերոնք էլ այդպես եկել են, եւ տատիկիս, եւ պապիկիս տոհմը եկել են ու այսօրվա Վրաստանի Ծալկայի պատմական հայոց պատմական ծաղկագավառում եկել են նույն անունով Ղզլքիլիսա գյուղ են հիմնել։ Հիմա տեղացիները նաև հայերեն անունն են օգտագործում, Կարմրավանք, բայց գյուղը այդպես Ղզլքիլիսա անունով է հայտնի։ Պապս հրաշալի պատմող էր, ուղղակի ես շատ փոքր եմ եղել ինքը, որ մահացել է, այդպես ես չեմ հասցրել, շատ ավելի շատ այդ հեքիաթների տպավորություններն եմ հիշում, մասնավորապես ասենք Կոպլչու հեքիաթը, այն ժամանակ ես չգիտեի Կոպալչին ով էր, իսկ տատիս տոհմը բոլորը երգող էին, բնատուր երաժիշտներ, բնատուր երգողներ, տատս հրաշալի ձայն ուներ, իմ ձայնի տեմբրը նման է, պարզապես իր ձայնը հզոր էր, հորական կողմս Նոյեմբերյանի Կոթի գյուղից, խորքում կապ ունենք Արցախի հետ, Արցախի ենթադրաբար ճարտար գյուղի, բայց շատ շատ վաղուց ենտեղից եկած, այնպես որ ասենք բնիկ լորեցի եմ, որտև նոյեմբերյանցիները իրենց լորեցի են համարում, թեպետ այսօրվա աշխարհագրական բաժանումներով Տավուշի մարզ։ Ինձ համար կարևոր չէ, ինձ համար կարևորը ասենք այդ տարածքների էնդեմիկ հատկանիշները, իրենց հետաքրքիր մտածողությունը, բարբարները, ես երկու բարբարին եմ տիրապետում եմ, երկուսն էլ իմն են ու դրա հետևանքում հայկական բոլոր բարբարները իմն են։ Այդպես ու քանի որ մայրս մասնագիտության բանասեր է, փոքրուց թաթախվեցի այս ամեն ինչի մեջ, նախ տատիկիս երգներ անընդհատ ականջիս տակ, ինքը երգում էր ու ասում են, որ ես ավելի շուտ սկսել եմ երգել, քան խոսել, ու կյանքիս բոլոր էտապներում այդ երևույթը անգամ ասենք եղել է վիրահատությունից հետո այս արթնանալու ժամանակ ինձ ասում են շնչի ես երգում եմ։ Տատս պատմում էր, ասում է կողքի դասարանում դասեր լինում, ասենք երգում էին, ես իրենց հետ երգում էի, իրենք ձայները կտրում էին, ես ձայնս կտրում էի։ Մորաքույրս էր հրաշալի երգում, մորաքույրս աշուղական երգեր, մանավանդ Սայատնովաման, մի խոսքով շատ երաժշտական տոհմի ժառանգ եմ։ Ինձ առաջ էր մղում մայրս, ուրեմն ամբողջ տոհմը, իմ ամբողջ շրջապատը ինձանից միշտ պահանջել են, այսինքն պահանջել են անել ավելին, որովհետև ես կարող եմ անել ավելին, ես չէի պատկերացնում այդ ինչեր, նույնիսկ ասեն կոնսերվատորիան ավարտելուց հետո իմ մեջ վախ կար, թե ես ինչով եմ զբաղվելու, ես ինչ եմ անելու, ես որտեղ եմ աշխատելու, որովհետև դա 2000 թվականներ, երբ ոչ մեկս չգիտեինք ինչ կարելի է անել և կարելի է դրանով արդյոք վաստակել, կարելի է դրանով ապրել, բայց ասենք ամբողջ իմ տոհմը, իմ շրջապատը, իմ ընկերները բոլորը սպասում են, որ ես պիտի երգեմ, բացի ինձանից, ես չէի երգում, փոքր ժամանակ ինձ անընդհատ երգել էին տալիս ու ես դրանից նեղվում էի, նույնիսկ ասենք արդեն ահագին մեծ մարդ էի, մի օր մորս հարցրի, ասեցի ես փոքր ժամանակ լավ էի երգում, ասաց չէ, ես կոնսերվատորիան ավարտելուց պիտի էստեղ նշեմ իմ դիպլոմային աշխատանքի ղեկավարին, Արմենուհի Մարտիրոսյան, մի հրաշալի հետաքրքիր անձնավորություն, որը ինձ հանդիպած ճակատագրական մարդկանցից մեկն է եղել, ինքը մի օր
ինձ հարցրեց, ասաց, քեզ որտեղ ես պատկերացնում, մի բառ եմ ասել, խմբագրություն։ Ես չգիտեի դա ինչ խմբագրություն։ Այդ վախը կար, ինչով զբաղվելու վախը կար, այդ չասեմ վախ կար, իրականում իսկապես, որ հիմա մտածում եմ, ինչ որ նախաձեռնել եմ, գլխով մտել եմ մեջը։ Եթե նորմալ խելքը գլխին մարդես եւ վախ կունենաս եւ այդ վախը հաղթահարելու հմտություն պիտի գտնես, ճար պիտի գտնես, հնար պիտի գտնես, կարողություն, հենց որ գլխով մտա խնդրի իմ առաջ ծառացած բոլոր խնդիրների մեջ, բոլոր խնդիրները սկսեցին իրենց լուծումները գտնել, որովհետեւ եթե վախեցար չես անի գործ, եթե սխալվելուց վախեցար գործ չես անի, որովհետեւ չեն սխալվում մեռելները, որովհետեւ սխալվել մահացել են արդեն։ Մենակ իրենք չեն սխալվում։ Գործ անող մարդը միանշանակ սխալվելու իրավունք ունի եւ պետք է ունենա հնարավորություն այդ սխալը ճշտելու, դրա համար ուժ է պետք։ Դրա համար մտավոր մեծ կարողություն է պետք, որ դու կարողանաս քեզ, ասենք, ամեն սխալից, անհաջողությունից հետո, փորձությունից հետո քեզ կարողանաս վերագտնել։ Դժվարություններ շատ եմ ունեցել, բայց ասենք ինչքան դժվարացել է գործս, այնքան ավելի շատ եմ մղվել դեպի գործը, ինչքան ինձ համար դժվարություններ են արհեստական առաջացել, այնքան ավելի շատ եմ սիրել իմ գործը, ու ասենք ամեն համերգը կամ ասենք ֆիլմ ավարտելուց հետո, այն որ ասում են յուրաքանչյուր նորմալ մարդ պետք է ասի «գալատ կանեմ, նման բան չեմ անի», 2 ժամ հետո սկսել եմ մտածել հաջորդին ինչ պիտի անեմ։ Էս է իմ վախը։ Նոբար անսամբլը չընտրեցի, նոբար անսամբլը ես փշուրներից ստեղծեցի։ Իհարկե մարդիկ եղել են, որ ինձ օգնել են, շատ օգնել են, եղել են մարդիկ, ովքեր ինձ պարտադրել են ստեղծել։ Ուրեմն կոնկրետ մի քանի հոգու անուն պիտի տամ այստեղ։ Մինչև Նոբարը ես Կարինում էի, Կարինի հետ ահագին ճանապար անցա, հետո եկա միտեղ, որ ինչ-որ միտեղ իմ ու Գագիկ Գինոսյանի հայացքները սկսեցին չհամընկնել մեր մտածողությունները, բացի դրանից ես որոշել էի հիմնավ արդեն կոնկրետանալ աշուղական մշակույթի վրա, որովհետև ես դրան զուգահեռ Թովմաս Պողոսյանի հետ աշխատում էի աշուղագիտական կենտրոնում, իսկ Թովմաս Պողոսյան ինձ ճանաչում էր դեռ, երբ ես 5 տարեկան երեխա էի, ու այդպես մի մտապատրերում մնացել է այն փոքր գլխով մեծ բանտիկներով երեխան։ Այդպես մի օր ասեց, ինչի մեծացար, դու մեծացար, մենք ծերացանք։ Մի խոսքով Կարինից դուրս գալուց հետո Կարինում ես շատ բան սովորեցի, նախ աշխատելու, նման խմբում աշխատելու փորձ, խմբի հետ աշխատելու փորձ, որտեվ Կարինի երկի մասն էի ես ղեկավարում, ընդամենը մի քանի ամսվա պարող լինելով, ու դրա համար ես Գագիկին շատ-շատ շնորհակալ եմ, ոչ միայն սովորած այդ մի քանի բարերի համար, այլ ասենք մենք իրար հետ ինչ-որ ճանապարհ հարթեցինք, ինչ-որ մի հատ գիծ դրվեց։ Մի խոսքով, հետո Կարինից դուրս գալուց 1 տարի անց ես հասկացա, որ առանց այդ մշակույթի իմ ապրելը անհնար է։ Ես աշխատում էի մի հետաքրքիր երաժշտի հետ, Տարոն Ավետիսյան։ Տարոնը մի օր ինձ ասեց, ինչի դու քո խումբը չես կարող ստեղծել, որ նեղվում ես, գումեմ, որ ծանր ես տանում Կարինից դուրս գալը, դու քոնը չես կարող ստեղծել։ Ու այդպես սկզբում մեր ընկերներն էին, հետո ընդլայնվեց, ու այդպես 15 տարի կյանքի, առողջության, նյարդերի գնով Նոբարը ես պահպանեցի։ Հետո այստեղ եւս մի մարդ, Սամվել Բալոյան, այդ մշակույթի տան, մշակույթի կենտրոնի տնորենը, մի հրաշալի անձնավորություն, արտակարգ ղեկավար, ճանապարհի ընկեր, իր հետ էլ 2006 թվականից սկսած երկար ճանապարհներ ենք անցել, միասին ճամփորդել ենք, միասին համերգներ, փառատոն եւ այլն,
Նուբար այսպես փշուրներից ստեղծվեց։ Առաջին ծանրությունը, բացի նրանից, որ սկզբի համերգները նախաձեռնելը կազմակերպելը շատ դժվար էր, առաջին ծանր նախաձեռնությունը Նուբարի մասնակցությամբ ֆիլմ նկարահանելն էր, որովհետև այդ երգերը ձայնագրվել էին, հավաքվել էին դրանք, ձայնագրվել էին, և 5 տարի ես այսպես մտմտում էի այդ երազանքեր, թե երբ պիտի օր լինի, ես դա կարողանամ նկարահանել։ Ես մանել չգիտեմ, մանավանդ այնպես նուրբ ու բարակ, այնպես համաչափ ու արվեստով, ինչպես դա անում էր իմ տատը, բայց այսօր պիտի հյուսեմ մի պատմություն այն գույնզգույն ու նուրբ թելերից, որ տատս էր մանում ու փաթաթում փափուկ հյուսքերին, ու մանածը երգեր դառնում, դառնում էր պատմություն, որ երգից էր հյուսած։ Դրա ձևն էլ գտնվեց մարդ, հենց այդ կեզից կարմրավանքից, գործարար մարդ, որը հանցն առավ ինձ օգնել, այսպես ասած իմ երազանքին թևեր տվեց, Էդգար Արամյան անունով, Մոսկվայա բնակ գործարար տղա, որը ես իրեն դիմեցի առանց հույս ունենալու, որ այդ մարդը կօգնի, ասեց, հա ֆինանսավոր եմ, իմանամ ինչ եք նկարում ու մեկ էլ ինչ գումարի մասին է խոսքը։ Այդպես պայմանավորվեցինք, արեցինք, արդյունքում երկու ֆիլմ եղավ, և այդ ֆիլմերից մեկը փաստագրական ֆիլմ էր հենց գյուղի մասին, և ինձ համար ամենակարևորը, որ այդ ֆիլմ համերգը ստեղծվեց։ Ես սկզբում լրիվ ուրիշ բան էի իհարկե պատկերացնում, բայց ստացվեց այն, ինչ որ ստացվեց։ Այդ ֆիլմի համար օգտագործվեց 1911 թվականի տարազ, բնիկ Էրզրումի տարազ, թանգարանային նմուշ, Արագած Ախոյանի, Վերադարձ հիմնադրամի հիմնադիր Արագած Ախոյանի անձնական թանգարանից, ասեց, արի, որ ուզում ես տար։ Այդ տարազը օգտագործվեց, և Արագած Ախոյանի հետ, ի դեպ, ես իր մասին դեռելի բան պիտի ասեմ, որովհետև մենք իր հետ Արևմտյան Հայաստան շատ ճամփորդեցինք, բայց ուրեմն ֆիլմը ստացվեց այսպես. ես պատմում եմ, և ընթացքում արդեն հնչում են տեսաշարով, գնում են այն երգերը, որոնց 90%-ը կենցաղավարել են այդ գյուղում։ Դրանց մի մասը ընդամենը 2 ամիս առաջ գրառված, այն անհույս տեղից, օրինակ Կանչե կռունգի տարբերակ, մինչև այդ ես չէի լսել այդ երգը, շատ պատահաբար էլի, ասենք մինչև այդ ընթացքում մեկ էլ ինչ-որ մի հատ բար, այն որ ես չեմ սպասում, այն չսպասված տեղից մեկ էլ մորաքույրես, այս ինչ բարը գիտես, ու ցույց է տալիս այդ բարը, ու ես չգիտեմ, որ մորաքույրես ընդհանրապես բարել է, մեծ մորաքույրես են երգողը չէ։ Մի խոսքով, այսպես մենք Նուբարի հետ իրար ընտրեցինք ու 15 տարի կռիվ ենք տալիս ու սկսեցինք, դրանից հետո արդեն այսպիսի մի բան որոշվեց, վերցնել մի տարածաշրջան, մի հողակտոր ու մշակել։ Կարինից հետո հաջորդ տարածքը եղավ Համշենը։ 2008 թվականին մենք մի ամբողջական համերգ ներկայացրեցինք համշենական երգերից, էլի մեծ դժվարությունների միջով անցնելով, այստեղ մեզ ահագին շատ-շատ օգնեց երգիչ Արսեն Գրիգորյանը, մրը, կազմակերպչական ամբողջ հարցերը իր վրա վերցնելով։ Համշենի իմիջելուց մոտ ժամանակներս նպատակ ունենք այդ համերգը կրկնելու։ Համշենից հետո Կոմիտասի 150-ամյակը եկավ, որոշեցինք դրան անդրադառնալ, և համերգ էլի նախապատրաստեցինք, ամբողջական ծրագիր, որի մի մասը լսված, սիրված երգեր էին, մի մասն էլ չկատարված։ Երգեր կային, որոնց առաջին կատարողը մենք էինք, ասենք օրինակ Պարտեզումը, Խաղես ասում, մի քանի նման կտորներ կային, և դրանից հետո հաջորդ տարածքը եղավ Դերսիմ ճմշկածակ։ Դերսիմը մենք երգերը արդեն երգում էինք, երբ գնացինք Դերսիմը տեսանք։
Այնտեղից եկանք ու որոշեցինք, որ համերգ պետք է լինի։ Ու համերգը 2021 թվականի ամռանը եղավ։ Պետք է լիներ 20 թվականին, բայց բազմաթիվ խոչընդոտներ եղան, սկսած համաճարակից մինչև պատերազմը։ Համաճարակի այդ առաջին բումը, որ մի քիչ թեթևացավ, մենք սկսեցինք հավաքվել աշխատելու, գնացինք Գութան փառատոնին, վերադարձանք, առավոտ արթնացանք, տեսանք պատերազմը սկսվել։ Այդպես հետաձգվեց մինչև հաջորդ տարին, բայց համերգը եղավ շատ հետաքրքիր արձագանքներով, շատ-շատ հետաքրքիր արձագանքներով, ու դրանից հետո բազմաթիվ հանդիսատեսների խնդրանքով, դա իսկապես այդպես էր, շատերի խնդրանքով մենք որոշեցինք համշենը նորից կրկնել, բայց արչևում նպատակների մեջ, առաջիկա նպատակների մեջ կան այլ տարածաշրջաններ, որոնք դեռ պիտի մշակվեն, դեռ պիտի ներկայացվեն, դրանց մասին հետո հենց կլինի արդեն կինանանք։ Քիչ հեռվից ասեմ, 2011 թվականին մի ձայներից հրատարակվեց, որտեղ ես բախտ ունեցա երգելու երկու երգ՝ Նազլուն և Զեյնոն։ Պարզվեց, որ Զեյնոն այդ նախագիծը ֆինանսավորող Արագած Ախոյանի ամենասիրելի երգն էր։ Հաջորդ տարին պատրաստվում էր ճամփորդություն դեպի Արևմտյան Հայաստան, որը ինձ համար առաջինը պիտի լիներ, և հենց Զեյնոյի համար, այն Զեյնոն երկող աղջկան տանենք։ Առաջին անգամ զգացողությունները շատ խառն էին։ Այդ պահը չեմ կարող բացատրել հետս ինչ է կատարվել, բայց այսպիսի մի հատկություն ունեմ ես դեռ մանկությունից, երբ իմ տպավորությունները շատ-շատ են, շատ ուժեղ են, ես լռում եմ, ասելիք չունեմ։ Այդպես առաջին անգամ Եվրոպայում հայտնվելու ժամանակ ես լուր նայում էի։ Հիմա այստեղ էլ ես լռեցի մինչև կարս։ Կարսում պիտի ճաշեինք, այդ ժամանակ ես ուտելիքը սեղանին դրված, ես չգիտեի ինչ անել։ Անբացատրելի, չգիտակցված կամ գիտակցված կարոտ, զայրույթ, զարմանք, հիացմունք, մարդկային բոլոր ինչքան զգացողություններ կան, մեջս խառնվել էին։ Խառնվել էին ու ես բացատրել չէի կարող ես ինչ եմ զգում, մինչև հիմա էլ չեմ կարող ասել ինչ եմ զգում։ Հետագա ինչ եմ զգացել առաջին անգամ, մուշում քանդվեցի։ Մուշում, երբ հասանք մուշ, Գոմսա Իսրոյի տունը, այնտեղ պարող խումբել կար, երբ մի խաչքար կա, սպիտակ խաչքար կա, ամեն մեր գնալուց այդ խաչքարը իրենք բերում են, բացում են, հետո մեր հեռանալուց հետո տանում են, խորը պահում են։ Երեք մասի բաժանված խաչքար, այդ խաչքարն էլ, որ բերեցին, դրեցին, ես ու պարող աղջիկներից մեկը չդիմացանք, հեկեկալով սկսեցինք լաց լինել։ Քարուքան դեղաց էլի, չգիտեմ, արդեն, որ բար չկա ասելու, ոչինչ չկա ասելու, արդեն ամեն հաջորդ այցելը լրիվ ուրիշ էր։ Յուրաքանչյուր հաջորդ այցի ժամանակ, բայց միշտ լինում էր ինչ-որ մի բան, որ ինձ գետին էր տապալում։ 2014 թվականի երկրորդ այցի ժամանակ, երբ ես Կիլիկիայից վերադարձա ու արդեն ծրագրով գնում էինք, ինձ քարուքան դանողը Վարագավանքն էր։ Այնտեղ ուղղակի այդ եղած այդ շաբաթվա ընթացքում, որ մենք տարբեր գյուղեր գնացինք, հանդիպեցինք մարդկանց, տներ նեղանք, ես տեսա այդ մատուր եկեղեցի, որը դարձել էր արդեն մառան, ու հետնել ասում եմ, տեսնեք ձեր եկեղեցին ինչ լավ ենք պահել։ Բայց այդ եկեղեցին, այդ վանքից, վանական համալիրից, հսկայական վանալճի ափին եղած, մի փոքր մատուռ էր մնացել այդ իրենց մառաններ, իրենց հորած պանիրը պահելու տեղը։ Վարագավանքում ուղակի քանդվում ես,
Հաջորդ այցելության ժամանակ Դիարբեքիրում մեզ դիմավորող հայկական համայնքն էր։ Արդեն ձևավորված համայնքը, երբ եկեղեցու Սուրբ Կիրակոսի դիմաց հսկայական սեղան էր փռված, եկել էին հայերը ու ամեն եկողը բարև քույրիկս ու այն որ կարող ես դիմացիր։ Այս տիպի մարդիկ ուսուցիչ էին ուզում, մարդիկ հայերեն լսել էին ուզում, ուզում էին ուղղակի հայերեն խոսք լսել։ Այնքան մարդիկ են եղել, ասել են, բարդ չեմ հասկանում, բայց խոսիր, հայերեն խոսիր, այնքան հաճելի է լսելը, ու ոչ միայն հայեր։ Մարդիկ էին հետաքրքիր։ Առաջին շփումները հայերի հետ մուշում էին իհարկե, Մուշ քաղաքում, այնտեղից ահագին հայտնի մարդիկ կան, որոնց արդեն մեզ մոտ շատերն են ճանաչում։ Ամենատպավորիչ իհարկե երեխաներն էին, աչքերի, մազերի գույները, իրենց հայացքները, որ գալիս են ուզում են քեզ դիպչել, ասենք երկում ես հայերեն, իրենք գալիս են ուզում են քեզ ձեռք տան, էլի գալիս են կողքդ, գալիս են քեզ գրկում են ու չգիտես ինչպես պատասխանել։ Այդ նույնը Դիարբեքիրում, ասեց ուսուցչուհի եմ, մեծ դժվարությամբ այդ բառը արտաբերեց, թուրքերենի ուսուցչուհի դպրոցում, մնում գրկում էր քուիրիգս, այդ մի բառը գիտեր, քուիրիգս, հիմի ասում էր հիմա հայերեն եմ սովորում, մոր հետ եկել էր, մայրիգս է, մայրիկն էլ հայերեն չգիտեր, բայց հայավարի կապած գլխաշորով էր, քրիստոնյա էին իրենք, շատ քիչ են, այնտեղ կան հատուկենտ, կան և դարձի եկածներ, և պահպանացներ, գիտեք, սարսափելի երկիր է, հակասությունների երկիր, ես իմ զգացողություններն եմ ասում։ Հենց այդ առաջին անգամներ Դիարբեքիրում մեծ խնջույք էր բացօթյա հսկայական սրճարանում, այնտեղ ինչ-որ մի պետական պաշտոնյա էր, հարցրել էր ձեր խմբում մեկը կը, որը Սարիգյալինը հայերեն կերքի։ Ախոյանը կանչեց, ասես լուրջ ջան, Սարիգյալինը պիտի երգես, ասի երգեմ։ Երգեցի, վերջացրեցի, զգացի, որ մի հսկայական բազմություն դեպի ինձ է գալիս, ասի կամ հիմա ինձ կսպանեն, կամ ես իրենց աստվածն եմ։ Ուրեմն լուսահոգի Անդրանիկ Հովանիսյանը ակունքի, Վան խմբի, զգացի, որ կամաց-կամաց գալիս էր դեպի ինձ, ասում լուրջ ջան, ես մտածում էի ոնց պիտի անենք, որ այդտեղից քեզ ոնց պիտի հանենք, էլի տանենք, որտեղ ասում հասկացա, որ այդ բազմությունը գալիս է, կամ քեզ պիտի տրորեն, այդ բազմությունը եկավ ու սկսեց ինձ գրկել, չգիտեմ ինչ, հետո հաջորդ առան մցրեցին պարի մեջ, բան, ես ինձ խառնված, ու որ դու դառնում ես այնտեղ սպասելի մարդ, որովհետև այդ մարդն էր, որ եկավ առաջին անգամ Սարիգելինը հայերեն իրենց համար երգեց, այնտեղից եկող քրդացած հայերը կամ քրդերը գալիս են Հայաստան ու որտեղ կուզենաս լինել, Երևան ռադիո, որովհետև ասում են իրենց սրբավայրերից բացի, իրենց մասունքներից հետո իրենց համար հատուկ սրբավայրեր Երևանի ռադիոն, որովհետև Երևանի ռադիոյով էին իրենք քրդերեն խոսք լսում, քրդերեն երգերին լսում։ Հետո 2014 թվականին մի հետաքրքիր նախագծի մասնակցեցի Անահիտ Դավիդյանցի հետ, Վանից Երևան, Երևանից Վան, այդպես էր կոչվում ծրագիրը, Վանից Դենգբեժ գազին, երկասած աշուխ գազին, Հայաստանից այդ ծրագրին մասնակցում էր աշուխ Լելին, այսինքն իրենք կան եկան Դենգբեժ գազինը իր աղջիկների, իր խմբի հետ եկավ Երևան, այստեղ եղավ մի համերգ, գործիքավորումները բոլորը արեց Նորայր Քարտաշյանը, ու ծրագիրը այնպես էր, որ պիտի աղջիկներ մասնակցեին, միայն կանայք պիտի լինեին բեմում, երաժիշտները մերոնք էին, Քամանչահար Շահավազյան Մարգարիտան էր, Աննան Հովանիսյան մեր բլուլահար, կանոնահար Անահիտ Մխիթարյան, էլի Անահիտ Մխիթարյան դհոլահար, այն քույրիկներից մեկը, մի խոսքով այստեղի համերգը կայացավ, ու հետո պիտի գնայինք արդեն աշնանը փոխադարձ այցով Վան պիտի գնայինք, այնտեղ էլի մեր երաժիշները բացի հարվածային նվագարաններից, այնտեղ մեզ միացան տեղացիները, շատ հետաքրքիր պատմություններ։ Մենք հարցրեցինք գազինին, ասինք ինչպես է, որ դու հայերի մասին երգեր ես երգում, կապ ունես
Ասաց, ես չգիտեմ, ես իմ նախնիներից իմ պապին գիտեմ, իմ մասին ոչ մի բան չգիտեմ, գիտեմ, որ որբա եղել, խնոսի կողմերից, խոջայա եղել։ Մնացածը մեզ մնում էր ենթադրել, բայց ենթադրությունը միայն ենթադրություն մնաց, որովհետև դա ճշտելու, հաստատելու համար շատ ավելի լուրջ էր պետք ուսումնասիրել, քան ասենք մեկ-երկու հարց տալը։ Հետո դժբախտաբար այդ քինը շուտ մահացավ, բայց մենք եղանք իրենց տներում, հատ-հատ ցույց էին տալիս, սա հայի տուն է, այս մարդիկ հայ են, այս չգիտեմ, որ գնում ես այդ գյուղը ու տեսնում ես փոսի մեջ մնացած եկեղեցին, ուրեմն շուրջը այնքան աղբ լցված, գոմաղբ կոնկրետ, որ դուռը մնացել է ներքևը։ Հակառակ այն խորանի պատուհանիկը, մի քիչ քանդված, այն բետոնի բաներով, բլոկերով դրված փակված էր, բետոնը պատած։ Մերոնցից մեկ ասեց, վայ, ինչ լավ է, էլի ասում է, փակել են այդտեղ, որ աղբ չլցվի, ասի, արի, տարա հակառակ կողմ, ասի, տես դուռը որտեղ է, այդ փակել են, որ իրենց ոչխարները չընկնեն մեջը։ Մենք գնացինք Մոխրաբերդ, ու Մոխրաբերդի օրինակով եմ ասում, բազմաթիվ նման, ասենք, տուրիստական երթուղիներից դուրս, վանքեր, գյուղեր եւ այլն, ասենք, մատուռներ համ պատի մեջ փորած, պատերը փորած լրի, սյուները փորած, խորանի դիմացը հսկայական փոս, հսկայական փոս, ասենք, ընկնես մեջը, ջարդու փշուր կրնես, այդ կարգի մեծ փոս։ Գերմանացի տուրիստը ասեց, գանձագողեր են եղել, ոսկի են փնտրել։ Իսկ այն ֆիլմի նկարահանումների ժամանակ, երբ գնացել էինք այդ Քզլքիլիսե գյուղը, կողքով անցնելուց ասեցի ժողովուրդ, այս գյուղը պիտի լինի, ես առաջին անգամ էի գնում։ Գնացինք, հասանք, բարձրացանք գյուղի ամենավերևը, աղբյուրի մոտ, ասում եմ, որ ջուրը խմում ես, չես կշտանում, էլի, ասում եմ, ես աղբյուրից էլի պիտի լինի, ստեղ ջուր շատ պիտի լինի, ու վազում եմ դեպի ներքև, այդ ուղությամբ գնում եմ, աղբյուրի գլխին կանգնում եմ, ցույց եմ տալիս հակառակող, ասեմ, այնտեղ այս աղբյուրից էլի պիտի լինի, ներքևում գետ պիտի լինի, ու վազում եմ, կանգնում եմ, գետ իհարկե առու դարձած, բայց գնում եմ կողքը, կանգնում եմ, մինչև մենք այդտեղից վերադառնում ենք, որ պետքական կադրերը նկարենք, ոստիկանությունը գալիս, կանգնում է մեր գլխին։ Մինչև այդ նախ մի պապիկ ասեց, թե սկսեց թուրքերեն խոսել, ասեցի, թուրքերեն չեմ խոսում, չգիտեմ, ասեց, քուրդի, ասում եմ, չէ, երմենի, հայ ես, ասում եմ, հա, Երևանից ես, ասում եմ, հա, առաջ ասում է, այստեղ հայերն ու մուսուլմանները, չի ասում թուրքերը, մուսուլմանները բերաբեր իրար կողք կողքի ապրում էին, հետո ասում է, ոսմանցիները, ոսմալիներն եկան, ասում է, իրենց սկսեցին սպանել, որովհետև հայերը հարուստ էին, ոսկի ունեին շատ, իրանց ունեցածը ինչ կարողացան, ասում է, արաբաների վրա, սայլերի վրա դրեցին ու գնացին, մի քիչ հետո շուրեկը ասես, դուք էլ գնացեք, հեսա ժանդարմաները կգան, ու եկան, ոստիկաններն եկան, ով եք, ինչ եկանում, ասի, իմ գյուղն է, եկել եմ մանգալու, կարելի, ասում է, հա, իհարկե կարելի է, ստուգեցին, տեսան, ամեն ինչ նորմալ է, բան, ասի, իսկ հիմա կարող եմ 2 րոպե անոց վիդեո նկարել մորս համար, բայց մայրս ինձանից շուտ էր եղել այդ գյուղում։ Մի խոսքով, նկարեցինք, բերեցինք, ու այն, որ ամեն անգամ նայելուց այդ ապրումները վերականգնվում են, ամեն անգամ գնալուց, ասենք, ես սրտի թրթիրով եմ գնում, ես մեջս ուրախությունը, տխրությունը միշտ խառնված եմ գնում, որտև ամեն անգամ մի նոր բան եմ տեսնելու, կարոտած գնում եմ, ու ամեն անգամ ինչ-որ մի նոր բան տեսնում եմ, որը ինձ լացացնում է, որ ինձ էլի քարուքան դառնում, որովհետև Կիլիկիա գնալուց չես պատկերացնում, որ դու Ադանայի մեջ մանգալու հնարավորություն չես ունենալու, բայց դրա փոխարեն տեսնելու ես Վակով գյուղը, կամ Վանի գյուղերը հերթով պիտի մանգաս, նախորոք չես կարող պատկերացնել, կամ որ ասենք դու գնում ես քու պապի գյուղը, այնտեղ ասում ես, այս պապիս գյուղն եկել եմ տեսնեմ, ասում ես ծաղրական տոնով, ասում ես, թե պապիդ պապի, հիմա իհարկե Երևանը ամենավտանգավոր, ամենասարսափելի թվացող տարածքներից է, բայց մենք այնտեղ ենք գժություններ արել, այդ Աստվածածին եկեղեցին, որը հիմա գործող մսկիթ է, բայց տեղացիները դեռ շարունակում են եկեղեցի անվանել, քիլիսե։ Մենք այդ եկեղեցու դիմաց կանգնած նամազի ժամին կանգնած հայերեն երգենք երգել, ու դրա դեմ դիմացը այդ դաշնակցության գրասենյակը, որ
100 տարի, 100 տարուց առաջ եղել է, ոչ իմա նույնությամբ այդ շենքը պահպանվում է, որտեղ իրենք հատուկ վախ ունեն այդ շենքի հանդեպ, ասում են սատանայի տուն։ Իրենք սարսափում են։ Մի քանի անգամ այդ տարածքներում լինելուց հետո իմ հաջորդ հետաքրքիրը Համշենն էր հետաքրքիր բացահայտումը։ Ընդ որում ասենք ես Համշենում եղա այն ժամանակ, երբ արդեն այդ երկերի հետ լավ առնչվել էի։ Բայց միևնույն է, այնտեղ էլ էլի ինքը զարմանալու բան գտնում ես, էլի հուզվելու բան գտնում ես։ Ես հետո համացանցում, կոնկրետ Facebook-ում մի նկար էի հրապարակել Համշենի գլխաշորով, մի համշենցի աղջկա հետ, Ավետիքների տոհմից։ Ինքը ինչ-որ մի ուրիշ անուն ազգանուն ուներ, ասեց, բայց իմ տոհմի անունը Ավետիք։ Թուրքախոս էր, հայախոս չէր, Չամլահեմշինից, այնտեղ հայախոսներ չկան, Արդվինում են հայերեն խոսում, չնայած իրենք չեն ասում, որ դա հայերեն է։ Երբ հարցնում ես ինչ ազգես, ասում է Համշենցի։ Մենակ ասենք գիտակից մտավորականներ կան, ովքեր ասում են, որ հա, մենք հայ ենք։ Բայց դա շատ վտանգավոր է իրենց համար, էլի։ Անվտանգ չի։ Մեղմ ասած անվտանգ չի, որովհետև դրա առիթն էլ է եղել։ Մենք փորձեցինք մի քանի անգամ, փորձ արեցինք Նուբարի համար կազմակերպել ճամփորդություն դեպի Համշեն, մեզ բոլոր հնարավոր և անհնարին ձևերով մերժեցին։ Միակ ձևը որպես տուրիստ գնալը մնաց։ Միայն որպես տուրիստ։ Ամենա անվտանգ ձևը այդ երկրում ճամփորդելու միայն տուրիզմը։ Որպես տուրիստ, որտեղ դու գնում ես, վճարում ես իրենց, ու քանի տուրիստ ես, դու քո, ասենք, ընդրած կազմակերպության հետ, քո անվտանգության հարցերը հոգացած բան, հա, կարող ես գնալ, ուր ուզում ես, այսինքն ինչ քո որտեղ որ հնարավոր է, ու գալ։ Բայց մնացածները այդքան էլ անվտանգ չի, Համշենի կամուրջները, այդ յուրահատուկ միաթրիչք կամուրջները, ամենահետաքրքիր բաներն էլ, որ ասին, այն, ասենք երաթրիչք, մի քանի թրիչքով կամուրջներ, մի քանի կամարով կար, դրանք չէին պահպանվել, քանդվել էին, բայց այդ միաթրիչք կամուրջները, այն շատ ծիածանի նման այդ կամուրջները, պահպանված էին բոլորը։ Ու այնքան հետաքրքիր էր, Համշենի բարբառը, իրենց երկեցիկ մտածողությունը, այստեղ Հայաստանում ես շատ շատերի հետ առիթ եմ ունեցել, նույնիսկ վեճի մեջ մտնելու, երբ ինձ ասել են, դե Համշենականը հայկական չի, էլի։ Թուրքական մշակույթին ասեմ, լավ, էլի։ Մի խոսեք այն բանի մասին, որից տեղյակ չեք։ Որից տեղյակ չեք, դա թուրքականի հետ բարձրացակ առնչություն չունի։ Բոլորովին առնչություն չունի թուրքականի հետ, որովհետև ես լսել եմ նույն երգերը, թուրքալեզու երգեր եւ Համշենցի երգիչների կատարմամբ եւ սովորական ոչ երկիչ, ոչ պրոֆեսիոնալ երկողների կողմից եւ թուրքերի շատ տարբեր են։ Համշենցիների եւ թուրքերեն երգածներն եմ լսել եւ Համշենի բարբարով, չասեմ հայերեն, Համշենի բարբարով երգածներն եմ լսել։ Իրենց հետ շփվելով էլ ահագին բաներ ինձ համար պարզ են դարձել։ Եթե ինչ-որ մեկը ինձ ասի, որ դա բալկանյան մշակույթից ազդված կամ դրա հետ կապ ունեցող խառը, լազերի հետ խառը, հունական մշակույթի հետ, ի վերջո դա պոնտական մշակույթի մաս է։ Պոնտական մշակույթ, ընդհանուր պոնտական մշակույթ կա, որի մեջ շատ հետաքրքիր տեսակ կա Համշենական կոչվող։ Ինքը բալկանյանի հետ, այո, շատ խառնված է, հունականի հետ շատ խառնված է, ոնց որ այսօր շատ վիճելի բաներ կան, ասենք օրինակ մշեցի, ասենք սասունցի հայերի եւ քրդերի ընդհանուր բարերն ու բազմաթիվ երկանմուշներ։ Այսօր շատ բաներ կա, որ վիճելի են։ Ճիշտ է, ասենք չեմ ուզում շատ հիմա մասնագիտական բան վերլուծություն անել, դրանք չնայած բոլորը ապացուցել հնարավոր է, այդ աղբյուրները ապացուցել, մտածողությունը եւ այլն այսպիսի բաներ կա, հիմա նույնը Համշենի առումով։ Իմ ամեն նոր օրը նոր գործի սկիզբ։ Ամեն նոր գործը նոր մոտեցում, նոր գիտելիք է եւ պահանջում է նոր մոտեցում ու նոր գիտելիք։ Այն մարդով համարեց, որ ինքը ինչ-որ մի բանի հասել է, ուրեմն այդտեղ իր թրիճկը կանգնում է, իր ընթացքը այդտեղ կանգնում է։ Ինչ-որ բաներ հասցրել եմ անել, ինչ-որ բաներ փորձել եմ անել եւ անելիքը շատ-շատ է։ Հիմա կոնկրետ ասենք ես համարում եմ, որ բազմաթիվ
չերկված նմուշներ կան, որոնք պետք է ներկայացնել։ Ոչ միայն, այդ ամեն ինչը ժամանակին Կոմիտասից սկսած եւ Կոմիտասից առաջ, այլ Կոմիտասից հետո լուրջ բանահավաքները մինչ օրս հավաքել են եւ մինչ օրս շարունակում են հավաքել։ Ինչքան հավաքել, այդ արդեն վերադարձնել է պետք։ Այդ արդեն կարգավորել, համակարգել եւ հետաքրքիր ձևով ներկայացնել է պետք։ Այսօր մենք մի հատ շատ մեծ խնդիր ունենք ներկայացնելու, մեր ունեցածը ներկայացնելու։ Այսպիսի բան կա, երբ դու պայքարում ես ինչ-որ բանի դեմ, դու հաղթանակի չես հասնում։ Ընդհակառակը, ինչի կամ ում դեմ որ պայքարում ես, դու նրան ուժ ես տալիս, նրան հաղթելու հնարավորություն ես տալիս, պետք է պայքարել հանուն ինչ-որ մի բանի։ Հիմա իմ կռիվը, իմ պայքարը հանուն էս նմուշները չմեռնելու։ Հիմա շատ մեծ հնարավորություն կա համացանց կոչվող և կա հնարավորություն թեկուզ ձեռքի հեռախոսով նկարահանելու և որպես վավերագիր պահպանելու և շատերին հասանելի դարձնելու, բայց որպիսի քո նյութը դիտելի լինի, քո նյութը այլ գուցե և ավելի անորակ բաների, ավելի անճաշակ բաների, ոչ անկարևոր բաների կողքին ինքը դիտումներ ունենա, պիտի տիրապետես ինչ-ինչ կանոնների, ինչ-ինչ կարողությունների, շատ բաների պիտի տիրապետես, պիտի կարողանաս ճիշտ համակարգել այդ ամեն ինչը, ու որպիսի ասենք այն վատորակ չմշակույթը որպիսի մեզ չուտի, մենք սրան պիտի կարողանանք հակադրել իրական մշակույթ։ Որպիսի այս մշակույթը, այսօրվա մշակույթը ճիշտ ուղով գնա, միևնույնն է, մշակույթ ինչ-որ մի ձևի զարգանալու է, ինքը ճանապարհ պիտի գնա, ստեղծագործող մարդը պիտի ստեղծագործի, բայց որպիսի իր ստեղծագործությունը ճիշտ լինի, ազգային լինի, ինքը պիտի այն ազգային հիմքը ունենա։ Թովմաս Պողոսյանը, ես դեռ ուսանող եմ, ասեց. Ինչով կզբաղվես, որտեղ կլինես, արմատներից հեռու չգնաս։ Ազգայինից հեռու չգնաս, որովհետև ազգայինից կտրվեցիր, օթի մեջ կհայտնվես, հիմք չես ունենա, ինչ անես, սուտ կլինի։ Այն ժամանակ դե երաժշտագետ էինք, մենք մեզ հավակնում էինք երաժշտագետ լինել, ու եթե երաժիշտ, երաժշտագետ, ապա դասական երաժշտություն եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչի միջով անցնելուց հետո, հոգեվոր երաժշտությանը առնչվելուց հետո, աշուղական երգերի մեջ հին ու նոր դասական աշուղներին ծանոթանալուց հետո, այսօրվա իրենց աշուխ համարող կամ չհամարող երգ ստեղծողների, երգահանների հետ շփվելուց հետո ես եկա կանգնեցի ֆոլկլորի վրա։ Ես կանգնեցի, կենտրոնացա ավանդական գեղչկական երգի վրա, ինչպես ասեն Կոմիտասները ասում, գեղչկական երգ։ Այդ երգի վրա, որովհետև դա բացարձակ ճշմարտություն է, դա բացարձակ արժեք ու երիցս բազմիցս ապացուցված ճշմարտություն, այսօր շատ մասնագետներ, որպեսի չսխալվեն, Կոմիտասի անունից են խոսում, որպեսի չսխալվեն, միայն Կոմիտասի այդ մի քանի մշակած նմուշներից են խոսում, մնացածը կամ ասենք, եթե ընդունված է, որ ազգագրական խմբերը պիտի որպես նվագակցող նվագարան օգտագործեն դուդուկ եւ դհոլ, այսօր շատ մեծ դժվարությամբ, այն որ բլուլը շատ օգտագործեցինք, արդեն հարմարվեցին դրան։ Ինչի եք կանոն օգտագործում, լավ ենք անում, բթող ենք հարևաններն օգտագործեն, ասեն մերնա։ Սազը ինչի եք օգտագործում, իհարկե մենք չենք օգտագործում սազ, ինչի եք օգտագործում, բա ով օգտագործի։ Եթե թուրք այսօր կանգնում ասում սազը իմնա, եթե ես չեմ օգտագործում, իհարկե կասի իմնա, ես ո՞նց ապացուցեմ, որ գիտես, հավասին սազեր նվագում, էպա դու էլ նվագի։ Եթե ես այսօր քամանչայի ձայնը չսիրեմ, ես ո՞նց կարամ կանգնեմ ադրբեջանցուն, ասեմ, էյ, ձենդ կտրի էլի, դա իմ նվագարանն է։ Կամ բլուլը Կոմիտասն է նվագել, բլուլը հայկական նվագարանը, դուդուկը, լավ, դուդուկը հասցրեցինք աշխարհին, բա մնացածի հերթը երբ պիտի գա։ Փառք ու պատիվ են մարդկանց, ովքեր դուդուկը հասցրեցին աշխարհին ու կարողացան ճիշտ մատուցել, ճիշտ հասկացնել, որ դա բնիկ հայկական, որ դա հայ մարդու ձայնն է, որ դա հայ բնության ձայնն է դուդուկը։ Մի օր Գևոր Տաբաղյանին ասի զրույցի ժամանակ, ասի, ասում են, որ դուդուկը տխուր նվագարան է, բայց նաև ասում են, որ Գևորգ Տաբաղյանի դուդուկը տարբեր է դրանից, էլ ասեց, ինչ է նշանակում տխուր նվագարան։ Դուդուկը սեր է,
շատ ցնց արտահայտի ժեստով, սերը ուրախա թե տխուր։ Դուդուկը մարդնա, ինչ ձևի որ մարդու բնությունը, նույն ձևի այդ նվագարանի արտաբերած երաժշտությունն է, նույնը երգը։ Մի ժամանակ կար, ես շատ էի նեղվում մի արտահայտությունից, որ մեր նույնիսկ ամենաուրախ երգերի մեջ թախից կա, տխրություն կա, այդ թախիցն ու տխրությունը մեր հոգու մեջ է։ Ինչ հոգեվիճակում որ գտնվեմ, ես այդ երգի կարիքը ունեմ եւ նման տրամադրության երգ եմ երգում, չէ՞, բնականաբար։ Բայց այնքան ուրախ երգեր կան, այնքան անուշ երգեր կան, այնքան թեթև երգեր կան, ու իմ առաջին կռիվը եղավ հանուն այդ ուրախ երգերի, որ թեթև, պարերքային, պարային, հեշտ ու ամենակարևոր եւ երկրորդ կռիվս սովորեցնել մարդկանց, որ այս ամեն ինչը շատ հեշտ է, որ ով ուզի դա կանի, որովհետև դրանք արել են մարդիկ, ովքեր հատուկ պատրաստվածություն չեն ունեցել, կարելի է այսօր հատուկ պատրաստվածություն ուղղակի այդ գիտելիքը ունենալն, այդ երգերը շատ լսած լինել, այդ պարերը շատ տեսած լինել, դրան մասնակցած լինել եւ ամենակարևորը կարողանալ ազատ արձակել գեները, արյան կանչը, սեփական գեները արտնացնել ու այդ ամեն ինչ ճիշտ իր տեղում կհայտնվի ժամանակ։ Նույնիսկ եթե այսօր մենք մի քիչ խառը վիճակ ունենք, դա էլ է մաքրվող, դա էլ անցնողը, ամեն ինչ իր տեղերը կընկնի, որովհետև մենք ասում ենք հայկական մշակույթը այսօր անհատների ուսերին է, հա, այդ շատ մեծ ճշմարտություն է, իրոք անհատների ուսերին է, հա, մեկն էլ ես, մեծամտություն չլինի ասածս, մի լրագրող իմ մասին գրել էր, որ իր բաժին հողակտորը վերցրած, խոնար ու սուսուփուս իր գործը անում է, հա, եթե ամեն մեկս մեր գործը ճիշտ անենք, լավ անենք, ինչ որ միտեղ կհասնենք, բայց մի շատ կարևոր բան կա, ռուսերեն արտահայտություն կա, ձեստովը սաբշա, այսինքն պետք է միասնաբար աշխատել, պետք է միացնել, համատեղել, համադրել մեր իմացածը, չպիտի մեծամտանանք, եթե ինչ-որ մեկս մի թեթև հաջողություն ունենք, դրանից չպիտի մեծամտանանք, իհարկե երբ մի քիչ հաջողություն կա, երբ դու ունես կոչում, երբ դու ունես, ասենք, մարդիկ, ովքեր քեզ աջակցում են, դու ավելի ուժեղ ես, ավելի շատ հնարավորություն ունես ինչ-որ բան անելու, բայց մենք ուժեղ ենք, երբ միասին ենք, մենք ուժեղ ենք, երբ մենք կարողանում ենք լինել միասին, իսկ դրա փորձը մենք ունեցել ենք։ Մենք 2014 թվականին 4 խմբով այնպիսի մի համերգ արեցինք Սունդուկյան թատրոնում, դա առաջին ու առայժմ ցավոք վերջին նման փորձն էր այդ կարգի համերգ անելու, երբ այդ բոլոր խմբերը ոչ թե առանձին-առանձին ելույթ էին ունենում, այլ մի ընդհանուր ծրագրով շշմելու բաներ, իսկական ժողովրդական տոնախմբություններ, շշմելու բաներ։ Իսկ եթե ասենք ամփոփելու լինեմ իմ գործունեությունը, իմ մասին, որ երբեմն ասում են, թե շատ մեծ գործ է անում, բան ասեմ, անում եմ այն, ինչ պարտավոր եմ, անում եմ այնքան, ինչքան կարող անում եմ, հնարավորություն ունենամ, կանեմ ավելին, այսքան բան։